Ախալ ձելս թուկ զարա, ճակետիլի մաշին մոգոգս պրոդուկտեպի դա վակետեպ տրաղացայպս, բամզատետ տոլմաս դա սխասաջմելեպս, ոպիլա դրորոցա գզար ոպիլա, վերապերի գույգիտիա դա ամիտոմ առապերի գուկոնիա ախալ ձելս, իսետի դրոց գվկոնիա, ռոցա շույլեպի դա շույլեպի չամսուլան դա ախալ ձելս էրթատ շովխոդրիլ վարդ, ասետի ախալից էլի խուտի եկսից լիստին գվկոնդա, էրթատ խշիրատ վարվի գրիպեպիտ.